Kristallayn Hamovjur Patmakan Aghpyurits Ումյան այսօր Ոսկե Պարծիները բաց նամակով դիմել էին Նիկոլ Փաշինյանին եւ նշել էին այն հիմնական խնդիրները, որոնք այդ 4 բնակավայրերը հանձնելու դեպքում ինչ վնասներ իրենց կհասցվի, նշել էին, որ սահմանամերձ 9 համայնք կտուժի, այդ թվում Մայրուղին։ Փաստորեն ստացվում է, որ Ոսկե Պարծիները համամիտ չեն այդ առաջարկին։ Դուք վերջին անգամ խոսել եք, ինչ ունեք ասելու։ Նամակի բովանդակությանը տեղյակ չեմ, այն որ դա խնդիրներ առաջացնում է, դա նշել է նաև վարչապետ Ոսկե Պարծիների հետ հանդիպման ժամանակ, այո, խնդիրներ առաջացնում է, բայց մենք գտնում ենք, որ դա պետք է անել։ Այսինքն անկախ բոլոր խնդիրներից եւ այլնից պետք է այդ 4 բնակավայրը հանձնվի։ Որ բնակավայրի մասին է խոսքը, կարող եմ նշել։ 4 բնակավայրերը, որոնք պահանջում է Ադրբեջանի կողմից։ Ոչ մի մարդ, ոչ մի բնակավայր չի հանձնում։ Դուք հերթական անգամ ոչ ճիշտ տեղեկատվություն եք փոխանցում ժողովրդին։ Դա Տաուշի մարզի բնակավայրեր չեն։ Տաուշի մարզ ունի 4 խոշորացված համայնք, ոչ մի խոշորացված համայնքի վարչական շրջանների մասին դուք չեք խոսում։ Դրանք Տաուշի մարզի չեն։ Որ քարտեզներով է մերը կաստում քարտեզ։ Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքի համաձայն Տաուշի մարզը ունի 4 խոշորացված համայնք, որոնց բնակավայրերի շարքում ձեր նշված բնակավայրերը չկան։ Դրանք Տաուշի մարզինը չեն։ Հետևաբար Հայաստանի Հանրապետությանը չեն։ Եթե դրանք ադրբեջանական անուններով եք քոչում, արդյոք դրանից է բխում ոչ դրանից չի բխում։ Իմ ասածը բխում է Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքից։ Իսկ խոսումից առաջվա քարտեզները, նախքան այդ անօրինական բաժանումները դուք տեսել եք դրակում։ Գիտեք, այդ անդա բաժանումները անօրինական որակելու իրավունք ես չունեմ, եթե դուք որակում եք, պետք է դրա հիմնավորումն ունենաք։ Կամ պատմական։ Պատմական։ Հայաստանի տարածքներին փոխվել եւ տրվել Ադրբեջանի։ Այստեղ պատմական փաստերի ուսումնասիրության մասին չի խոսքը, այստեղ խոսքը նրա մասին է, Հայաստանի Հանրապետությունը ինչ կազմով ընդունվել ՄԱԿ-ի կողմից, ինչ քարտեզով, քանի քառակուսի մետր, կիլոմետրով։ Կարող արմեն դուք հստակեցան ասում եք որ խնդիրներ կլինեն, բայց ես չմտահոգում որ եթե անգամ այդ 4 գյուղերը տան, այսինքն մյուս բնակավայրերը դառնում են սահմանապահ, այսինքն սահմանապահ են դառնում, այսպես ասած, եւ ադրբեջանական թիրախի տակ։ Որ բնակավայրերը։ Ամեն դեպքում երբ սահմանը ավելի մոտիկ անում է եւ այդ բարձրադիր քաղաքը ասում են որ լորին է դառնում, այսինքն ադրբեջանցիների։ Դե ի՞նչ կապ ունի ով ինչ ասում, լորին ոնց կա սահմանամերձ դառնալու։ Նոր Գարի Դանելյան ասում էր, որ Ոսկե Պարից, այսպես ասած, ինքը համարյա լորին դիտակետում է հասել, շատ փոցակետներ ասում են, որ դիրախում է հայտնվում։ Չի կարա, նման բան լինի։ Տավուշի մի շարք գյուղեր են հայտնվում դիրախում։ Տավուշի։ Ասում եք, որ գյուղերը օրինակ Ոսկե Պարը։ Ինչ եք առաջարկում։ Ինչ եք առաջարկում։ Առաջարկում ու՞մ չզիջել։ Ինչ չզիջել։ Իրանց տա մերը որ մերը չի ոչ մի օրենքի հիմնավորում չունենք, չզիջենք։ Ինչ փոխանակում չէ կարող Ալոնյան։ Մենք փորձում ենք փոխանակում անենք, այդտեղ խնդիրներ ադրված, որը սահմանագծման, սահմանազատման հանձնաժողովի տիրույթում է, այդ հանձնաժողովները ինտենսիվ աշխատում են եւ խնդիրը փորձում ենք լուծել։ Այսինքն դուք հավատում եք, որ Ադրբեջանը, որը փոխուցերի պես օկուպացնում է հայկական տարածքները, կարող է մեզ վերադարձնել, հա, այս ջունգլիում։ Մենք պետք է բանակցությունների միջոցով փորձենք հասնել դրան։ Կարող Հարումյան, այս գրակոցները այսօր Գեղարքունիքում եւ Ներսունիքի Սունիքում որոշ ժամանակ այսպես դադար տարի գրակոցներ չկային, ին քանի օր է Ադրբեջանը այսպես ինֆորմացիոն քարոշչական պատերազմ է վարում, որ հայկական կողմը զենքերի տեխնիկա է տեղափոխում, արդյոք սա այսպես են դասական գրակոցներն են, թե սրանով փորձարարվում ճնշում գործադրել Հայաստանի իշխանությունների վրա, այլ ինչպես դուք եք մտածում ադրբեջանական այդ տարածքները շատ արագ Ադրբեջանի վերադարձնելու համար այս նպատակով է արվում այս ամեն ինչը։ Գիտեք, այդ գրակոցների մասին պաշտոնական տեղեկատվություն չունեմ, քանի որ գիշեր նայվել, այսօր մենք հանձնաժողովի միստենք ունեցել, բավականին պաշտպանության նախարարությունը տալ տվել ծանոթանալու հնարություն չեմ ունեցել, ինչքան գիտեմ փոքր գրակոցներ են եղել, դժվարություններ չունենք, ամենակարևորը քաղաքական նպատակով է Ադրբեջան այս փուլում, այսպես ասած, այդ քաղաքական։ Գիտեք, տարբեր կարծիքներ են նշվում, այդ թվում նաև ամսի 5-ին տեղի ունենալ հանդիպման հետ են կապվում, ես ինքս չեմ կարող այդ հարցին պատասխանել, թե ինչ նպատակ ունեն։ Ապրիլի 5-ի Բրյուսելյան հանդիպումից ինչ։ Միգուցե։ Շատ հնարավոր է, որովհետև այդ հանդիպումը հերթական խաղաղության հասնելու հերթական հանգրվանն է, հերթական
հանդիպում հնարավոր է։ Բայց եթե Ալիևը չի մասնակցում այդ հանդիպումներին, հնարավոր է, այսինքն առանց Ալիևի այդ խաղաղության գործընթացը դուք վերելու։ Համենայն դեպքում այդ գործընթացը շատ կարևոր է այդ հանդիպումը։ Այստեղ իակեք ինչ հարցեր են քննարկվել ու նշվում է, որ տնտեսական արդյոք նաև անվտանգային հարցեր են քննարկվել։ Դերակ չեմ։ Իհարկե կարևոր, ոնց կարա կարևոր չլինի Բլինքեն Փաշինյան հանդիպումը։ Որակարգը ո՞րն է, տնտեսական դիմակայությունը։ Ես որ չգիտեմ, ձեր հարցին ո՞նց պատասխանեմ, ես պատասխանեցի, որ օրակարգին տեղյակ չեմ։ Բայց եթե հանդիպում Բլինքեն Փաշինյան հանդիպումը, բնականաբար կարևոր հանդիպում է, չէ՞։ Պարոն Հարումյան, դուք որպես պատգամավոր հավատում եք, որ հանձնելով տարածքներ հնարավոր է զսպել ադրբեջանի ախորժակը եւ զերծ մնալ հարցակում։ Տարածքները չեն զիջում ինչ որ մեկի ախորժակը զսպելու համար։ Տարածքների խնդիրը Հայաստանի Հանրապետության սահմանը գծելն է։ Մենք պետություն ենք, ունենք սահմանադրության փրկված տարածք եւ պետք է ունենանք մեր սահմանը։ Սա սահմանագծում, սահմանազատում process-ի մի մաս է։ Բայց կարելի է process-ը օրինակ սկսել ջերմուկից։ Ձեր կարծիքով կարելի է տենց հա որոշել հանձնաժողովը, տենց հա արել։ Հանձնաժողովը դիտում են Հայաստանը, պարոն Խալումյան։ Ինչ։ Պարտադրում են, լավ։ Ինչ են պարտադրում։ Որ այդ Տավուշի այդ տարածքից դուրս է։ Էլի ասում եք Տավուշի, դա Տավուշի տարածք չէ։ Դա Տավուշի տարածք։ Հիմա այն 240 կիլոմետրը, որ Ադրբեջանը օկուպացրել է վերջին պատերազմների ընթացքում, դա ադրբեջանցները ասում են, որ մտադիր չեն այդ տարածքներից դուրս գան։ Կարող է մի բան գալ, որ ասենք, որ այդ տարածքներն են այլևս հայտարարվել։ Ենթադրությունով չեմ զբաղվում, ես ասում եմ, սահմանագծման, սահմանազատման process-ը որոշվել է սկսել Տավուշի մարզից եւ սա սկիզբն այդ process-ի։ Ինչու է հենց այդ տեղից ձեր կարծիքը։ Այդ հանձնաժողովի պաշտպանական ամենակարևոր դիցն է Հայաստանը։ Այդ հարցին ավելի ճիշտ կլինի հանձնաժողովին հարցնեք, պարոն Գրիգորյանն է հանձնաժողովի ղեկավարը, ես ինքս տեղյակ չեմ, ինչու է նման որոշում կայացվել։ Պարոն Հալումյան, իսկ այլ ընտրանքային ճանապարհներ ոսկե բարեօրությամբ արդեն կառուցվելու է կամ կա նախագիծը, որ կարողանան արտաքին աշխարհի հետ կապվել, այսպես ասած, քանի որ ասում են հենց ոսկե բարն է շրջափակման մեջ հայտնվելու։ Ոսկե բարը չի կարող շրջափակման մեջ հայտնվի։ Ոսկե բարը դիրքին քարտեզին ծանոթ է։ Դա ես չեմ ասում, փոխանցում եմ փորձագետների եւ պատգամավորների մտավախությունները, որոնք ներկայացնում են սահմանազատության կապը։ Պատահական ներկայացրած կարծիքները չեմ պատրաստում մեկնաբանել։ Ես գիտեմ, որ նման ի՞նչ է լինելու։ Ի՞նչն է, ի՞նչ լինելու։ Ոսկե բարը արտաքին աշխարհի հետ այսպես կապված քնդիր չի լինելու կապողների հետ կապված։ Այնտեղ ճանապարհը մի քանի հատվածում ճանապարհը պետք է փոխվի, որը կարծում եմ լուծելի խնդիր է։ Հիմա այլ ընտրանքային ճանապարհ այդ ուղությամբ կառուցվում է։ Ոչ, այս պահին չի կառուցվում, որքանով որ ես եմ տեղյակ, բայց գիտեմ, որ այդ հարցի շուրջ